Անհետ կորած զինծառայող Նորիկ Մկրտչյանին մեղադրանք է առաջադրվել։ Հարուցված քրեական գործի հանելուկային աստիճանը նախաքննական մարմինը աբսուրդի է հասցնում, ահազանգում է փաստաբանը։ Փաստաբանի խոսքով 2021 թվականի փետրվարին Նորիկը զորակոչվել է ծառայության ծառայել մինչև մայիս։ Վերջին անգամ մոր հետ հեռախոսազրույց է ունեցել մայիսի 14-ին և դրանից հետո մայրը որևէ տեղեկություն չունի։ Մայիսի 18-ին ծնողին հայտնել են, որ Նորիկը չկա։ Ըստ փաստաբանի, կատարվածի վերաբերյալ վարկածները մի քանիսն են և մի քանի կծկտուր տեղեկատվություններ ունեն, սակայն չեն կարող բարձրաձայնել նախաքննության շահերից ելնելով։ Անհետ կորած Նորիկ Մկրտչյանին մեղադրանք է առաջադրվել դասալքության համար։ Ռազմական ոստիկանության կողմից հայտարարվել է հետախուզում։ Մեր նկարահանող խմբի հետ զրույցում Լուսինե Վիրաբյանը նկատում է, թող որևէ մեկին չթվա, որ քրեական գործ հարուցելով կարող են քողարկել ենթադրաբար որևէ գործողություններ։ Կորած զինվորի մայրն էլ հայտարարել է, որ իր որդին թող պատասխանատվություն կրի դասալքության համար, միայն թե գտնվի ողջ և առողջ։ 8 ամիս շարունակ ուր է զինվորը, եթե ըստ տեղեկությունների նա գերության մեջ չէ, ապա ինչ է պատահել կամ ինչ կարող էր պատահած լինել նրա հետ, ինչ քայլեր են ձեռնարկվում պաշտպանության նախարարության և նախաքննական մարմնի կողմից։ Հարցեր, որոնց պատասխանները պտտվում են օդում, իսկ պատասխանելու փոխարեն իրավասու մարմինները չգիտես ինչ ունախնդրում են լռել։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերում ծառայող Նորիկ Մկրտչյանի մասին 2021 թվականի մայիսի 14-ից հարազատները լուրջ ունեն։ Փաստաբան Լուսինե Վիրաբյանի խոսքով 2021 թվականի փետրվարին Նորիկը զորակոչվել է ծառայության ծառայել մինչև մայիս։ Վերջին անգամ մոր հետ հեռախոսազրույց է ունեցել մայիսի 14-ին և դրանից հետո մայրը որևէ լուրջ չունի։ Ուշագրավն այն է, որ անհետ կորած զինվորը մեղադրվում է դասալքության մեջ։ Զորամասից տեղեկացրել են, որ Նորիկը ինքնակամ լքել է զորամասը մասը և մայիսի 24-ին հարուցվել է քրեական գործ, հենց այդ հոդվածով։ Հատկանշական է, որ քրեական գործով այլ կասկածյալներ, մեղադրյալներ չկան, ոչ համաճարայակիցներից և ոչ էլ պետերի հետ կապված, որևէ մեկը ներգրավված չի գործով, որևէ կարգավիճակով։ Հետաքրքրական է նաև այն հանգամանքը, որ այլ վարկած քնչական կոմիտեի կողմից չի քննարկվում, որ կարա լինի նաև այլ վարկածով անհետացումը զինվորի, որովհետև 8 ամիս շարունակ զինվորը առանց որևէ մեկի աջակցության, առանց գումարի, առանց ծնողի հետ որևէ կապի դուրս գալու չէր կարող ուղղակի թաքնվել։ Եվ քանի որ որպես մեղադրյալ ներգրավելու որոշման հետ մեկտեղ նաև խափանման միջոցի որոշում ա կայացվել և դրա հետ մեկտեղ նաև միջպետական հետախուզում հայտարարելու մասին որոշում է կայացվել, ինչպես է իրականացում այդ հետախուզումը, որ 8 ամիս շարունակ 18-ամյա զինվորին, որը չունի աջակցություն որևէ մեկի կողմից, չեն կարողանում հայտնաբերել։ Այսինքն մենք ունենք մտավախություն և հիմնավոր է մեր մտավախությունն ու կասկածները, որ այստեղ զինվորը ոչ թե ինքնական թողել է զորամասը, այլ որևէ այլ միջադեպ է տեղի ունեցել։ Փաստաբանի խոսքով այդ օրը բուժակի կողմից Նորիկին ներարկում է իրականացվել։ Այնուհետև դիրքերից իջնելուց հետո Նորիկի ընկերներին բուժակը հայտնել է, որ Նորիկը ջերմություն ունի։ Եթե զինվորը ջերմություն ուներ, ինչու էր անմիջապես հենց պետը ստիպում կամ պատտվյալ դեպքում ստիպում, որպեսզի զինվորը բարձրանա դիրքեր, որովհետև զինվորը ունեցել է նաև հոգեբանական խնդիր և չի կարողացել հաղթահարի և բարձրանա դիրքեր, քանի որ թշնամին այդ օրերին հայտնի դեպքերով Սյունիքում և Արտենիսում թշնամին բավականին առաջացել էր և հենց անմիջապես դիրքերին մոտ են գտնվել, և զինվորը հրաժարվել է դիրքեր բարձրանալուց։ Կարծում եմ նաև եղել է որոշակի ընդվզման հետևանքով որոշակի խոսակցություն ղեկավարության հետ։ Այսինքն մի իրադրությունը մյուսի հետ հակադրվում է, եթե ուներ ջերմություն, այդ իսկ պատճառով ներարկում է կատարվում ջերմություն ունեցող զինվորին, ինչու են ստիպում դիրքեր բարձրանալ, այն էլ նորակոչիկին, այն էլ առաջին անգամ պետք է նա դիրքեր բարձրանար։ Լուսինե Վիրաբյանը նշում է, որ դեպքի հետ կապված վարկածները մի քանիսն են և մի քանի կծկտուր տեղեկություններ ունեն, սակայն չեն կարող բարձրաձայնել նախաքննության շահերից ելնելով։ Միայն մեկ վարկած չի, որ այդ ուղղությամբ մենք աշխատենք։ Նաև այսօր ես ստացել եմ տեղեկատվություն, որ այդ օրը եղել է որոշակի շրջափակում։ Չնայած Գեղարքունիքի մարզպետի կողմից հենց նույն օրերին համընկնում են այդ օրերը մայիսի 14-ից 18-19 ընկած ժամանակահատվածում հերկվեցին և ցուցում տրվեցին հետևել միայն պաշտոնական լուրերի, բայց բազմաթիվ օգտատերերի կողմից
Apa ցույցերով ամ եթե չեմ սխալվում կառավարության դիմաց ցույցեր էին իրականացում նշելով որ վարտենիսում կան շրջափակման մեջ ընկած զինվորներ։ Միգուցե պետությունը եթե մատուցեր իրականությունը այնպես ինչպես կա, ունենայինք նաև այս հարցի պատասխանը։ Անհետանալու օրերին Նորիկ Մկրչյանի մոտ եղել է երկու հեռախոս, որոնք հայտնաբերվել են Վրանի տարածքում, որտեղ ըստ հայտնի վարկածի Նորիկը կորելու գիշերը քնած էր եղել ծառայակից ընկերների հետ։ Նորիկը չկա, հեռախոսները կան եւ Նորիկի անհետանալուց հետո մի քանի օր դրանք հասանելի են եղել։ Ինչ է կատարվել այդ օրը եւ ինչ քայլեր է ձեռնարկում նախաքննական մարմինը։ Հարցեր, որոնց պատասխանները ամեն գնով պետք է իմացվեն, ասում է փաստաբանը եւ ընդգծում, որ ինքը մինչեւ վերջ հետամուտ է լինելու դրան։ Պետական Մակարտակով այն ինչ որ կատարվել է այս 8 ամիսների ընթացքում բնականաբար չեն բավարարում ոչ ծնողին, ոչ էլ այս դեպքում նաև ինձ որպես պաշտպան։ Նորից եմ ասում, ծնողը խնդիր չի տեսնում, եթե կատարվել է հակաօրինական որևէ արարք որդու կողմից, բնականաբար պետք է արժանանա համապատասխան պատժի եւ պատասխանատվության։ Եվ ծնողը համաձայն է դրա հետ եւ չի արդարացնում, եթե իրոք ինքնակամ լքել է զորամասը։ Տվյալ դեպքում արդեն պետության պարտականությունը հայտնաբերման հետ կապված եւ նաեւ մյուս պարտականությունը պաշտպանության նախարարության, եթե զինվորին զորակոչել են եւ պատասխանատվություն են ստանձնել յուրաքանչյուր զինվորի համար, ուր է այդ պատասխանատվությունը եւ ով է մինչ այս պատասխան տալիս զինվորի անհետացման համար։ Նույն հարցերը օրեր առաջ ազգային ժողովի դահլիճում պաշտպանության նախարարին հղեց նաեւ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Մինչև այս պահը Նորիկ Մկրչյանը չի հայտնաբերվել, ընտանիքի հետ կապ չի հաստատվել, ինչը փաստում է նաեւ Մկրչյանի մոր դիմումներով ուղղված պաշտպանության նախարարությանը։ Նորիկ Մկրչյանի անմիջական կամ ուղղակի հրամանատարներից համաձայնագիրներից որևէ մեկը քրեական գործով չի անցնում որպես մեղադրյալ կամ կասկածյալ ներգրավված չի։ Առաջին հարցս հետևյալն է. ինչ հարազդրակ հայտնի պաշտպանության նախարարությանը վերնուշյալ երկու զինծառայողների անհետացման հանգամանքների մասին, արդյոք ձեռնարկվել են հնարավոր բոլոր միջոցները գործի հանգամանքները բացահայտելու եւ զինծառայողներին հայտնաբերելու համար։ Նախարարի պատասխանը ըստ էության վերացական էր, նույնպիսին ինչպիսին որ հայտնի է 8 ամիս շարունակ։ Այո, կան մտահոգիչ բազմաթիվ հանգամանքներ, դեպքեր, որոնք տեղի են ունեցել 21 թվականի ընթացքում, ավելին ասեմ, դուք խոսեցիք մի շրջանի մասին, որը իմ նախարար լինելու ժամանակաշրջանին չի վերաբերում, բայց իհարկե նաև իմ պատասխանատվության տիրույթում է։ Ես հետամուտ եմ յուրաքանչյուր դեպքի առնչությամբ մանրամասն քննություն, որպեսզի իրականացվի։ Ինտենսիվ աշխատում եմ քնչական մարմինների հետ, այսինքն չկա հարց, որ պետք է ծածկել, չկա հարց, որի մասին չպետք է խոսել, բայց պետք է խոսել այն դեպքում, երբ կան արդեն պարզված հանգամանքներ, այսինքն ես այս ամբյոնից չեմ կարողանել հայտարարություններ կամ վերել որևէ պնդում, որը դեռևս հաստատված չի։ Քնչական կոմիտեն ըստ էության լուր է։ Միակ տեղեկությունը, որը հայտնի է, այն է, որ զինվորը չկա, բայց թշնամու կողմում գերության մեջ էլ չի։ Սույն դեպքը մեր ուշադրության կենտրոնում կմնա մշտապես, մինչև որ հանգուցալուծման նականատես կլինենք։ Լիահույս ենք, որ Նորիկ Մկրչյանը ողջ եւ առողջ կգտնվի։